Գիսանե, շահանե, մետաքսե, Բերդաշենի սարերի անուշ հոտն այսուհետ յուրահատուկ բույր կտա արցախյան թեյի սեղաններին։ Բերդաշեն թեյերն իրենցից մոտ 10 խոտաբույսերի համադրություն են ներկայացնում։ Էրնան իր աշխատանքը հոբի է համարում, ասում է, դրանից շատ գումար չես աշխատի։ Էրնան շատ է կապված գյուղի հետ, անունը հենց Հարազատ գյուղի անունով է դրել։ Անվանումը հենց կապել է մեր գյուղի հետ, մեր գյուղի անվան հետ, որովհետև գյուղի հետ շատ եմ կապված, թե բաղկացած է 3 տեսակից, հայկ կան անուններ են՝ Գիսանե, Շահանե եւ Մետաքսե։ Ես այդ անունները շատ եմ սիրում, հենց դրա համար էլ ընտրել եմ դրանք։ Դրանց մեջ ներառված են հետեւյալ բույսերը՝ ուրց, երիցուկ, սրոհունդ, վայրի սուսամբար, անթարամ, նաեւ կիտրոն եմ չորացրել եւ ավելացրել։ Հետագայում բույսերը կավելացնեմ, կհավաքեմ ոչ միայն Բերդաշենից, այլ մերձակա տարածքներից։ Մշակում եմ, հումքը հավաքելուց հետո լվանում ենք եւ արդեն սկսում չորացնելը բնական ձևով արևի տակ։ Թեյերը շուկահանելուց հետո Էրնան բազմաթիվ դրական արձագանքներ է ստացել եւ որոշել, չնայած այս փոքրիկ բիզնեսն ամենավին էլ եկամտաբեր չէ, շարունակել է աշխատել։ Սա հոբի է, ասում է, շատ գումար չես աշխատի, փոխարենը հաճույքի չափաբաժինն ապահովված է։ Դա հիմնականում հոբի է, թե բիզնես, որովհետև այդ գործից ես միայն հաճույք եմ ստանում, այլ ոչ թե եկամուտ։ Հումքը ձեռք եմ բերել Բերդաշեն գյուղի սարերից եւ դաշտերից, ճիշտ ասած այս տարի ես չեմ այն հավաքել։ Այս տարի հումքը ինձ նվիրել եմ օրաքույրս, հենց Բերդաշենից հավաքված, բայց հաջորդ տարվանից ես որոշել եմ, որ ինքս եմ գնալու եւ հավաքելու հումքը արդեն մեծ քանակությամբ։ Թեյերի արտադրության գաղափարը Էրնայի մոտ Հարազատ գյուղում է ծնվել, ուզում է Բերդաշենը ճանաչեն ոչ միայն Արցախում, այլև ամբողջ աշխարում։ Օգոստոսի կեսերին գնացել էի գյուղ, այնտեղ էլ հենց գաղափարը ծագեց, որովհետև հասկացա, որ գյուղի մասին շատերը գիտեն, բայց Արցախից դուրս այն հայտնի չէ, եւ իմ փոքրիկ բիզնեսի շնորհիվ ես հույսով եմ, որ ոչ թե միայն Արցախում, այլ Բերդաշենը ճանաչելի կդարձնեմ նաեւ Արցախից դուրս միջազգային շուկայում։ Էրնան գաղափարը իրագործում է մենակ, փաթեթավորումից սկսած մինչև վաճառք։ Արտադրանքը վաճառքի է հանվել սեպտեմբերի 13-ին։ Հիմնական գնորդները Բերդաշենից դուրս ապրող բերդաշենցիներն են, ասում է Էրնան։ Նշեմ, որ լոգոն եւ փաթեթավորումը նույնպես իրականացվում է իմ կողմից, իմ ձեռքի աշխատանքն է։ Առաջին պատճան 3 եմ վաճառքի հանել ու երևի 3 ժամվա ընթացքում բոլոր թեյերը վաճառվել են, հիմնականում գնել են Բերդաշենցիները, որոնք ապրում են Բերդաշենից դուրս եւ կարոտում են գյուղը։ Էրնա Սողոմոնյանը համոզված է, որ ամեն մեկս մեր չափով պետք է նպաստենք տեղական արտադրանքի ստեղծմանն ու տարածմանը, սա իր բաժին ներդրումն է արցախյան բարիքները հանրայնացնելու ճանապարհին։ Ասպրամ Ավանեսյան, Արցախ լրատվական։